օրսելի ռադիո լուսուխ մենք ուղիղ եթերում ենք խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է աշխարի քաղաքները զրուցում են մշակույթի լեզվով Փարիզ Երևան ահա այս խորագրի ներքո մենք այսօր զրուցելու ենք Պերֆ միջազգային թատերական փառատոնի մասին որը հիմնվել է Փարիզում եւ որը զարգանալու եւ տարածվելու միտում ունի ամենուր աշխարի բոլոր մշակութային եւ թատերասեր քաղաքներում փառատոնի հիմնադիրն ու ղեկավարestական ղեկավարը Փարիզում բնակվող մեր հայրենակիցն է ժամանակակից ջախաղաց, ռեժիսոր, խորեոգրաֆ Վահրամ Զարյանը, ում հետ մենք առիտ ունեցել ենք իհարկե զրուցել մեր հաղորդման ժողանակներում՝ ուղիղ տեսակապով։ Վահրամն այսօր Երևանում է, հետագրկիր նախաձեռնություններով, իդեաներով, ծրագրերով եւ իհարկե մեզ տաղավարում է ողջույն Վահրամ եւ շնորհակալություն մեր հյուրընկալելու համար։ Ողջույն, ես եմ շնորհակալ հրավերի համար եւ շատ ուրախ եմ հանդիպել ձեզ։ Վահրամ Պերվ փառատոնը հիմնվել է 2019 թվականին հաղթարելով COVID-ի դժվարին ժամանակաշրջանը։ Այսօր կարելի ասել ինտենսիվ վերաակտիվացման փուլում է, քանի որ առաջիկայում 2 ամս համար կարևոր խաղակներ պատրաստվում են այսպես երկխոսության մեջ մտնել թատրոնի միջոցով։ Եվ այդ երկխոսության գլխավոր հիմնադիրն ու կազմակերպիչը դուք եք։ Եկեք նախ մեր ծրույցը սկսենք, թե ինչպես հղացակ առ հասարակ այս փառատոնի գաղափարը եւ ինչով է այն առանձնանում բազմաթիվ ու մեզ հայտնի ու անհայտ մնացած այլ փառատոններից։ Ֆեստիվալ Perf concept Perf paradona-ն concept-ը՝ դա պառատոների շարք է, երբ քաղաքները զրուցում են միմյանց հետ arvestilesvov mshakuytilesvov ais debkum yerevanə zrutsume parizii het yev yeriitasart qatarogner steghtsagortsogner yev yeriitasart yev arten kayatsats portsumen mimian zet zrutsel zruts aselov կարող ենք падկերացնել համագործակցությունները եւ ժանրային առումով ֆեստիվալ перф նվիտվացի մի մինի այն ժամանակից ստեղծագործող ստեղծագործությունների այսինքն դրամատուրգների ախորոգրաֆների մուջախաղացների ինչու հատկապես ժամանակից ինչու է կարեւոր այդ ժամանակից հատկապես մեր օրերում Արաջին արդին ժամանակակիցացելով ես ինեգատիվ ունեմ ժամանակակից ստեղ շամանակակիցացակցություն ունեմ արհասարակ ժամանակը ճիշտ անցալելու զգալու այո այո ժամանակի մեջ լինելով մենք խնդիր ունենք հենց այդ նույն ժամանակը փոքրինչ what այլ այլ կողմից նկատելու եւ այդ պատճառով այսինքն ժամանակակից ստեղծագործական միտքն է ավելի կարեւոր։ Այդ գիտեք, երբ որ ես ինքս երբ բեմադրում եմ եւ ընդրում եմ սյուժե, ինձ համար շատ կարեւոր է իմ իսկ verabermunk-ը այդ սյուժեինը կատմամբ։ Սյուժեից բացի նաեւ իմ վերաբերմունքը բեմում կատարող իմիս գրեստերի իմիս քա խորոգրա խորեգրաֆի գրեստերի եւ բեմադրության դեպքում եւ միշտ որպես ժամանակագից արվեստագետ ես միշտ օպոզիցիոն վերաբերմունք ունեմ ինքës իմ նկատմամբ եւ ընդհանրապես իմ ստեղծագործությունների նկատմամբ կնշանակի օպոզիցիոն վերաբերմունք կնշանակի նաեւ տարածկ զեվավորել, քո մասնագիտության եւ քո մեջ եւ փորձել հասկանալ ինչքանով է նազարկանում եւ ինչքանով է հնարավոր զարգացնել եւ շարունակել զբաղվել այդ մասնագիտությամբ։ Իսկ ինչ վերաբերում է Երևան պերֆպարատոնին, դա առաջին հերթին շփումներ ապահովելն է հայ Երևանի արվեստագետների եւ Ֆրանսիայում գտնվող հատկապես Փարիզում գտնվող արվեստագետների միջև նոր համագործակցությունների, ինչպես նաև, նաեւ նոր գրտական ծրագրերի շրջանակներում։ Եկեք մի փոքր obacillus փակագծեր այ ինչպես եք տեսնում այդ երկխոսությունը, համագործակցությունը իմ անց այդ շփումները երկհոցությունը արդեն սկսվեց հենց առաջին տարում փառատոնի առաջին տարում քանի որ փառատոնը կայացավ on-line տարբերակում 2020 թվականին եւ երկհոցությունը հենց սկսվեց այն այն բահիթի երբ ֆրանսիացի դրամատուրգ Astrid Baiyayi-ի ներկայացումը թարգմանվեց հայերեն լեզվով։ Այդ pièce-ը, որ, որ, որի անունն է Mamiwata, pièce-ի համար թարգմանության համար մենք ընդգրկեցինք խումբ Հայաստանում, որոնք որ կոնկրետ աշխատում էին դրամատուրգիայի թարգմանությամբ եւ մենք հասկացանք որ դա մի պիես է որը որ կգապի հայ դերասաներին հայ թարգմանիչներին ֆրանսացի հեղինակի հետ ինչպես նաեւ հայ հեղինակ կընդրվի այս տարվապարատոնի եկող տարվապարատոնի շտանակներում որպեսի ֆրանսացի արդեն խումբը ֆրանսական խումբը թատերախումբը արդեն գթարգմանի հայերեն լեզվ հայերենից ֆրանսերեն լեզվով եւ կբեմադրի ֆրանսիայում այսինքն լեզուն ինչպես ասացինք արվեստն է եւ շփման լեզուն թատրոնն է եւ ժամանակակից արվեստը Իսկ արդյոք հնարավոր է Փարիզի եւ Երևանի միջեվ այդ երկխոսությունը ստեղծել մշակութային, եթե փորձենք շատ նյութ ականացնել այն, երբ ոչ այսպես վիրտուալ, վերացական ձևով փորձենք դատել իհարկե հնարավոր է որովհետեւ մենք էլ ունենք մշակույթ իրենք էլ բայց մենք գիտենք նաև մեր թատրոնների այսօրվա վիճակը ու գիտենք նաև եվրոպական թատրոնների եվրոպական թատրոններն այսպես այսօր ինչպիսի արագությամբ են զարգանում, ի՞նչ նոր արարություններ են ընտեղանում, ի՞նչ նոր մտեցումներ են իրենց թույլ տալիս, ինչ որ ասենք մեր թատրոններում գրեթե անհնարին է մեր թատրոնները մի քիչ ավելի ավանդապաշտ են եւ ավելի դժվարությամբ են գնում նոր արարությունների։ Երևի թե հենց դա էլ պատճառ հանդիսացավ, որպեսզի Փարիզը զրուցի Երևանի հետ, քանի որ Երևանում ոչ միայն թատրոններում, այլ նաեւ ազատ ստեղծագործողներ կան, որոնք որ որոնք որ շատ կարևոր են մեր մշակույթի համար այսինքն թատրոնը միայն թատրոնում չէ թատրոնը նաև սոցիալական հարթակներում է թատրոնը նաև պատերից դուրս է չորս պատերից դուրս է եւ շատ կարեւոր է ընդունել որ թատրոնը առաջին հերթին հենց սկզբից ստեղծagorցությունը սկսվում է հետազոտությունից եթե չկա այդ հետազոտությունը Yerevan-ի թե դժվար է ասել որ մենք զբաղված ենք ժամանակագից թատրոնով հենց փառատոնի շրջանակներում մենք հայաստանի եւ ֆրանսիայի ստեղծագործողներով կսկսենք սկ, հետազոտական աշխատանքներ, կապված իդեաների փնտրտուքով, ինչն է հետաքրքիր հայ ստեղծագործողներին եւ ինչն է հետաքրքիր ֆրանսացի ստեղծագործողներին, որովհետեւ մենք համատեղ ցราգրի մեջ կկառուցանանք հասկանալ մեր խնդիրը, ինչ ունենք հիմա կոնստատացիա անելով հասկանանք ինչ ունենք հիմա եւ ինչքանով ենք փորձում ձևտալ մեր ունեցածին ձևտալի նկատի ունեմ ձևտալի նկատի ունեմ ասելով ձևտալ դա ի՞նչ նշանակում բացասական առումովի նկատի ունեմ հասկանալով ենք մենք կոնստատացիա անում եւ փորձում առաջ գնալ եւ հասկանալ որ մենք այդ մեծ թատերական աշխարհի ժամանակագից մտքի գրողն ենք լինելով Երևանում թե Մեկայլ mm -hmm. մեկ Մեկայլ Խաղակում հենց այդ պատճառով ամեն տարի 파라տոնի քաղաքների շարքը գլեյներն, նաեւ մեր կմիանան քաղաքներ, ամենայն հավանակոնությամբ Բերլինը կմիանամ, Մեսիբիուն կմիանամ, ամեն տարի միանալով փառատոնի կոնցեպտին, menkə կկողանան գզորուցել, մի միանց հետ զրուց ասելով ես կոնկրետ ի նկատի ունեմ համագործակցությունը, որը կտա նաև արդյունք լինի դա wrapperEl պետած դասերի, շրջանակներում, mm -hmm. ինչպես նաև հենց բուն ստեղծագործությունների եւ ներկայացումների Ահա, <դեմադ> ասացիք, որ հետազոտություններ եք նայեヴァンում, արդյոք այդ հետազոտությունները տարածվում են նաև հանդիսատեսի շրջանում։ Այդ դուք գիտեք թե օրինակ հայ հանդիսատեսը ինչ է ուզում նայել, թե դա կարևոր չէ։ Դե իհարկե կարևոր է, կարևոր է, հենց այդ պատճառով էլ ես այստեղ եմ Հայաստանում եւ անդաթար ես դիտում եմ ներկայացումներ ճիշտ է սեզոնի վերջնա արդեն, բայց դիտում եմ ներկայացումներ, ցանոթանում եմ իմ գոլեգաներին Հայաստանում եւ փորձում ենք զրուցել եւ հասկանալ որ որ քանի որ ես երկար տարիներ ապրել եմ դրսում փոքրինչ ճերացել եմ հայ հանդիսատեսից եւ շնորհակալ եմ որ այստերեմ եւ ինձ իմ գոլեգաները փորձում են ամեն կերպ ցույց տալ թե ինչ էմոցիոնալ եւ ինչ ռիտուալ եւ ֆիզիկական պատրաստացիության մեջ են հայ հանդիսատեսը ընդունելու համար այս կամ այն եվրոպական գործերը եւ ինչքանով է իրենց հետաքրքիր եւ կարող ենք այսօր գնահատական տալ ըստ ձեր դիտած ներկայացումների կամ թատրոնների կամ շփումների ես անուններ չեմ չեմ մനുഷ്യի, բայց ցasem, որ կան երիտասարդ ստեղծագործողներ, որոնք որ ոչ մի թատերական խմբակում չեն, կամ թատերական խմբակում են, որոնք կապչուն են որևից էլ հادرական տրուպայի հետ ի, ինչ որ մենք բոլորըս գիտենք մեզ հայտնի թատրոնների հետ կապված <laughs> ինձ ամենից շատ հետաքրքրեց բնդրել հենց բաթերիից դուրս հասկանալու համար արդյոք կան ներկայացումներ որոնք որ բեմադրվում են ոչ միայն բեմում այս կամ այն թատրոնում, որտեղ որ մենք սովոր ենք գնալ ներկայացումներ նայել, այլ ստեղծագործողներ, որոնք փորձում են տարածքը փոխել թատրոննի, այսինքն դուրս գալ պատերից, ալտերնատիվ տարածքներում բեմադրել ներկայացումներ եւ փորձել սինթեզել ժանրերը, որը որ շատ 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 կարեւոր է։ Այսինքն դուք ասում եք, որ հայ դատրոնը թատերական թատրոնի պատերից դուրս է մեծ ճանաչու թատերական միջավայրից դուրս է ոչ միայն հայ թատրոնը այսինքն նաեւ պատերից ներս է բայց ինչ որ չափով նաև պատերից դուրս եւ այն այն սովորույթը, սովորույթը, ռիտուալը, որ մենք ունենք թատրոն գնալու, արդեն փոխվել է։ Այսինքն այն փաստը, որ մենք գալիս ենք թատրոն, վերցնում ենք գտրուն, գտրունը պատրում են կամ անցկացնում են ինչ-որ տեղով, մենք նստում ենք, մեր դիմաց բացվում է բարակուր, նայում ենք ներկայացում, սիրեցինք դեջ, թե չէ, սիրեցինք ծափահարում ենք եւ տուն գնում, դա միակ ֆորմատը չի թատրոնը։ Դա չի թատրոնը դայլետատրոնն, բայց վերագրել միայն դրան ժամանակակից թատրոնը, կարծում եմ, որ դրանից շատ-շատ եռու շատ է գնացել ժամանակակից թատրոնը։ Ես խոսելով դրա մասին, կուզենայի նաև խոսել, ինչ է կատարվում բեմում։ Ուհ։ Որտեֆ նյութը շատ կարևոր է եւ իբրև ստեղծագործող մեր վերաբերմունքն է կարևոր նյութի մեր ընտրած նյութի նկատմամբ որը որ հնարավոր է իրականացնել ոչ միայն բեմում այլ նաեւ ալտերնատիվ տարածքներում հենց նույն պերֆորմանսի միջոցով կան ու պերֆորմանսը դա դառնչի բայց պերֆորմանսը կարող է հայտնվել տատերական յուրահանチュր տարածքում ը մարդը ինչpisին է կամ ավելի կոնկրետ ավելի ճիշտ ի՞նչն է պակասում մեր թատրոններին մեր թատերախմբերին ըստ ձեզ եթե այսպես փորձենք 1-2 բառով մեր թատերախմբերին կարծում եմ որ պակասում են շատ, շատ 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 համագործակցություններ դրսի արվեստագետների հետ այ գուցե գασեկ այկա ինտերնետ մենք կարող ենք շփվել դրսի արվեստագետների հետ, բայց դա բավական չէ, այսինքն կարևոր է որպես ֆինանսական առումով, էկոնոմիկ առումով մեր արվեստագետները կարողանան ուղղակի ճանապարհորդել եւ ծնստեն ու սպասեն, որ որևիցե գրանտ եվրոպական իրենց ընդունի, որ իրենք կարողանան ինչ որ չափով շöpfen dorsiar arvestagetների հետ կարծում եմ որ ֆինանսական կողմը շատ կարևոր է որ որպեսզի մենք կարողանանք ազատ դուրս գանք երկրից եւ շöpfenk Դր, դրս, դրսում կատարվող իրադարձությունների հետ, քանի որ ինտերնետը դեռ բավական չէ, այսինքն կենթանի շփվել, աշխատել միմյանց հետ, դա շատ ավելի կարևոր է, քան ուղղակի նայել ներկայացումներ on-line-ի տարբերակում եւ փորձել հասկանալ ինչ է կատարվում ընթանգ Եվրոպայում ժամանակակից թատրոնում։ Այսինքան մեր թատրոններին դա է պակասում։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է դրան հանապարտել, այսինքն փառատոններին մասնակցելը, եւ նույնիսկ եթե փառատոններին մասնակցելով չկա հաջողություն, շատ հնարավոր է որ դու յուրաքանչյուր ստեղծագործություն դա բացարիք է եւ հնարավոր է որ նույնիսկ իմ կարիերայի ընթացքում եղել են ներկայացումներ, որոնք որ իմ ոլորտաց ծրած հաջողությունը պիտի ունենային, բայց չեն ունեցել։ Դա բնական բան um, է, մենք զբաղված ենք ենթանյալ վեստով։ Շատ կարևոր է շփումները, փառատոնային շփումները։ Եվ զույցտալ թե մենք ինչով ենք զբաղված։ մեր երկրում, դրսում, որտեղ դուրս գնալով մենք կկողանանանք ավելի ավելի այլ կողմից դիտել մեր իսկ առածը, մեր իսկ երկրում կանիվոր շփումները շատ կարևոր են եւ հանդիսատեսն է կարևոր հանդիսատեսն է տարբեր դուրսում այ կան իմ գոլեգաներից կան մարդիկ որ ասում են բոլոր հանդիսատեսները նույնն են ոչ նույնը չէ որտեւ կան թեմաներ եւ ստիլիստիկայի հետ կապված խնդիրներ որ այս կամ այն երկրում բոլորովին հետաքրքրի չի Օրինակ ըստ ձեզ մեր հանդիսատեսին ինչա հետաքրքիր կլինի։ Ահա կարծում եմ որ մեր հանդիսատեսին հետաքրքիր կլինի բացահայտել առաջին հերթին այն NPS-ները, որոնք որ իրենք գիտեն, այ հենց հոսենք ֆրանսիական դրամատուրգիայից mm -hmm. սովետական շրջանում թարգմանություններ կան։ Հենց նույն դասից կլ մի դրամատուրգան Մոլյեր, Կոխնեյ, Ռասին, շատ հենց մեր փառատոնի շրջանակներում 2020 թվականին մենք վերաթարգմանեցինք пьеսները ինչի վերաթարգմանեցինք որովհետեւ հասկացանք որ որոշակի пьеսներ թարգմանված էր ռուսերենից mm -hmm. եւ դրամատուրգիական հիմքը բնօրինակի փոքրինչ խախտված էր կարծում եմ որ հայաստանում առաջին հերթին պետք է թարգմանվեն շատ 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 пьеսներ որբեզի այն ռեժիսորները՝ բեմադրիչները, որոնք որ ուզում են բեմադրեն եւ չեն դիտապետում օտար լեզուներ, կառուանան գոնե բնագրին pmod թարգմանված пьеսներ բեմադրեն։ Ինչեմ այս ամենից ձեզ ձեզ այդ գիսում, քանի որ ես դիտեցի մի քանի ներկայացում, անունները չեմ ցանկանում տալ, որոնք որ ընդհանուր ոչ մի կապ չունենին բնագրով գրված դրամատուրգիա ի էի հետ այսինքն դրանք ֆրանսիական pièce-եր էին ֆրանսիացի հեղինակներին ֆրանսիացի հեղինակներ էին շատ ուրախացավ որ թե արդեն կարդացել էի բնօրինակը նախքան ներկայացումը նայելու սրանք խնդիրներ են որ պիտի պիտի կարողանանք մեր փառատոնի ընթացքում լուսել եւ ինչպես նաեւ փորձել հայ հերիտասարտ դրամատուրգների գործերը ներկայացնել Եվրոպայում, հենց Ֆրանսիայում, քանի որ մեր փառատունի շրջանակերում մենք համագործակցում ենք Մեզոն Անտուան Վիտեզի հետ, որը որ թարգմանչական գառույց է, այսինքն ամբողջ իր գործունեությունը դա դրամատուրգիայի թարգմանությունն է, պետական ֆրանսական գառույց, համագործակցելով իրենց հետ, պետք է ողորմենք ընդրել երկու պիես հայ դրամատուրգի, որը որ կբեմադրվի Ֆրանսիայում։ Пастоրեն Հայաստանում դրամատուրգիա կա։ Այո, այո։ Ես կարծում եի, որ դրամատուրգիա, ելևս չկա, որովհետեւ մենք անընդհատ կասկածում ենք, արհասա գրականություն կա թե չկա, пастоրեն էլ չեմ ասում դրամատուրգիա, որովհետեւ քաշմիցը տարբեր առիթներով այսպես էստեղ խոսել են ռեժիսորների, դերասանների, որ հայ դրամատուրգիան այսօր շատ հին է, հետ է որտեյի նկատի են ունեցել գույցեի նկատի են ունեցել տպագրված դրամատուրգիան բայց դրամատուրգիան միայն տպագրված չի այսինքն դրամատուրգիան դա ոչ միայն գրարվեստական ը գործ է, որը որ մենք կարդում ենք, այլ դրամատուրգիան նաև կարող է գոյություն ունենալ առանց դպագրելու եւ հենց բեմում, այսինքն դրամատուրգիա դրամատուրգը աշխատում է գրում է եւ աշխատում է բեմադրիչի հետ, դերասանների հետ, եւ ես var օրինակներ ունեմ, քանի որ մեկ շաբաթ առաջ արդեն վերջացավ այն ա, դիմումներն ընդունելու փուլը հայերեն փուլը პარատոնի մեր փուլը, որովհետեւ այդ ընթացքում մենք մենք մեր կայքի միջոցով որոշեցինք մի երեք շաբաթ, երեք շաբաթվա ընթացքում մեզ ողարկում էին դրամաներ, այսինքն թատրոնում թատրոնում բեմադրվող գործեր եւ ինչպես նաեւ դեր քիչ գդված գործեր, որոնք որ գցանկանային, որպես իndղրկվեր մեր փառատոնի շրջանակներում եւ հայտնրվել եւ պատկերը շատ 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 գոհացուցիչ էր, քանի որ կային պիեսներ, որոնք որ կոնկրետ կարթալու ընթացքում ոչ թե կարդում ես որպես գեղարվեստական երգ, այլ նույն բային es ksomes pema drela yes kein piesner vor yes kartum em u et pahin yes bemadrum em aisken patkernera galisen bnazdabar imach kitimats shat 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 yetchanik paher em aprel kartalov piesner vorosh dramaturgneri kogmits voronk vor entanapes yerpek chen tpagrvel և երբեք չեր պեմանդրվել իրենց pièce-ները։ Հետո քրքիրը՝ դա ինչ-որ շատ դրական եւ լավ լուր է, նորություն է, ինչ որ ես ձեզնից լսեցի։ եւ երիտասարդ Եվ երիտասարդ նջև երիտասարդը երևի դրամատուրգ է ասել է մի քիչ դարօրինակ, այսինքն երիտասարդ ստեղծագործողներ, որոնք որ ուզում են իրենց փորձել թատերական։ Տեսեք, մի կողմից մենք մեր առաջ խնդիր ենք դնում հնարավորինս ժամանակակից լինել, ժամանակի այսպես շնչով առաջնորդվել, մյուս կողմից մենք թարգմանում ենք օրինակ Մոլերին, Ռասինին, դեռ փորձում ենք ֆրանսիական դասականներին, այսպես նոր շունչ հաղորդել։ Արդյոք հնարավոր է կտեսնում հմի ու նորի այս համագործակցությունը նաև հենց փառատոնի շրջանակներում։ Եվ ինչպե՞ս։ Անտաբես հնի եւ նորի համադրում չկա փառատոնի շրջանակներում։ Քանի որ մոլյերի հենց նույն դարձյուի վերաթարգմանությունը, դա մեր հարատունային ծրագրի մեջ է, կրթական ծրագրի մեջ է, քանի որ մեզ միացան բրուսովի ուսանողները, համալսարանի ուսանողները նաև, որբեզի մենք կարողանանք Dorsum françaisum gatnavogh maison Antoine Vites carruci et miassin portseng varpetutsyan daser antskatsnel irents et vorpesi usanoghnere voronk vor sovorumen franseren lezu yev tsankanumen darnal tarkmanich haskanan vor dramaturgia tarkmanel a tarkmanjutyan mech mek urish jugh e yev hinaravor e hents masnagitanal ait ugutyampe asinkn klassik դասական пьеսները ֆրանսիական շատ լավ բազա էր, որเปզի ֆրանսացի մասնագետների հետ մեդ ուսանողները կարողանային աշխատել եւ թարգմանել, որเปզի դրանից հետո իրենք հասկանան, որ դա մասնագիտություն է, թարգմանչությունն, դրամաների թարգմանչությունն։ Այսինքն յուրաքանչյուր թարգմանիչ իր ուսենինջի վերցնի թարգմանի մոլյար եւ Դրանից հետո արդեն մենք կողովացանք շարունակել եւ անդրադառնալ շամանագ학ից ձեղծագործողների գործերին, հենց նույն վարպետած դասերի ընթացքում, որտեղ որ հենց այդ թրիչկա մոլերից մինչեւ մեր օրեր մենք կողովացանք անցնել ուսանողների հետ 6 ամիս անդադար աշխատելով։ Շատlambda վարամ դուք ասում եք, որ շատ կարևոր է ձեզ համար արvestում օպոզիցիոն, այսպես ասած, անդիմադիր դիրքորոշում դիր, դիր ունենալը, գիտենք, որ դուք հիմնել եք նաև non-mim ոչ մնջախաղի ընդհատերական շարժման ժանը Եվրոպայում այ հետաքրքիր է, ինչպես եք առհասարակ տեսնում այդ դիդ դիրքոր, կորոշումը ձեր ավելի նյութականացված ավելի ռեալ իրավիճակում ոչ մնջախաղա դա ը իմ խմբի եւ իմ հետազոտական աշխա�, աշխատանքներից եւ ավելի կոնկրետ դրանք այսինքն դրանք, դրանք կառուցնում են նախ տեսական մակարդակում հետո նոր իրենք նյութականացվում են թե ուղղակի ամեն, ամեն ինչ ամեն ինչ սկսվում է հենց հետազոտությունից հետո արդեն մարմին է մալմին է դառնում եւ այս դեպքում նաեւ երկուսներ, քանի որ լինելով մարսել մարծոյի աշակերտ mm -hmm. եւ երկար տարիներ անդրադառնալով դասական մնջախաղին, մենք փորձեցինք փոքրինչ հերանալ դասական մնջախաղից, որเปզի գտնենք մեր մալմինը հասկան գտնել ասելո ոչ մնջախաղ մաթարձակի նկատի ունենք մերժումը կլասիկ մնջախաղի այլ ոչ մնջախաղ а аսելով նոմիմ, որտեղ միմ արդեն терմին է, քանի որ հանդիսատեսի մոտ մենք արդեն ծրուցել ենք, որ հանդիսատեսի մոտ միմը արդեն ասոցացվում է սպիտակ դեմքով եւ ծեվաչկերով Մարսել Մարսոին, Ժան-Լուի บարոին, անդրամը մենք փորձեցինք տարածք ձևավորել կլասիկ մଞթախաղի եւ մեր մարմնի հետ, որբեզի այդ տարածքի մեջ մենք փորձենք հասկանալ, ինչ ներ կլասիկը եւ հիմա ուրենք գնում, որը որ շատ կարեւոր է, որովհետեւ ռիթմերն են փոխվել, ժանրը ն է արդեն զեվավոր, զեվ այլ, այլ այլ կերպ զեվավորվում եւ պահանջներն են ցույց այլ։ Պահանջները նաեւ, պահանջները նաեւ, որովհետեւ հիմա դասական մնջախաղը շատ կարեւոր լինելով իհարկե գրթական, արումով, չեմ կարծում, որ դասական մնջախաղի ներկայացումները հետաքրքրեն հետաքր եվրոպական հանդիսատեսին ամեն այն դեպս։ Այսինքն жанրերն են փոխվել։ Մեր ժամանակակից ժանրում խոսել ժանրերից, ինչ որ çapով մի քիչ տարօրինակ զգացողություն ունեմ, քանի որ ե, որպես մնջախաղաց, երբ mm -hmm. ես նոր ներկայացում եմ անում, երբեք ժանր, ժանրի մասին չեմ մտածում։ Ես չեմ ասում՝ վայ, ես մնջախաղաց եմ եւ հանկարծ বেরանս չբացեմ ու ոչ մի բարճ ասեմ այսինքն ես եթե նույնիսկ խոսեմ, եթե նույնիսկ երկեմ, դա կլինի մնջախաղի խոսացածը եւ մնջախաղի երկացածը այսինքն ժանրը գույություն ունեն པոչերի փորց, շրջանում, հետազոտությունների ընթացքում, բայց արդեն երբ որ եթե ամեն ինչ պիտի ծառայի ստեղծագործությանը, եթե ստեղծագործությունը պահանջում է այս կամ այն ժանրի խառնուրդը, պիտի ուղակի ստեղծագործել։ Շատ լավ, եւ վերջում ձեր սпасելիքների մասին եկեք խոսենք եւ Երևանից եւ Փարիզից, օրինակ, ի՞նչ սпасելիք ունեք, նաեւ հենց Փարատոնը նկատի ունենալով։ Փարատոնի սпасելիքները շատ ցզենայի, որ Երևանն ու Փարիզը որ ինչ փոխվեր օրինակ Երևանում Երևանում փոխվեց անկալումը անկալումը հենց ժամանակակից թատրոնի հանդեպ նկատմամբ անկալումը եւ փոքրինչ ցուլանալ այդ հարցից շուտով հետով եթե ներկայացումներ կան որոնց մենք շատ ա ճիստենք վերաբերում մեր քննադատությամբ բայց պետք է հասկանալ որ ժամանակակից թատրոնում շատ կարևոր է սխալվել հատկապես այն դեպքում երբ որ յերիտասարդներն են կատարում ներկայացումներ եւ բեմադրում ներկայացումներ այսինքն պետք է զգուշ լինենք ինչի վրա որ գրված է ժամանակակից այսինքն այս փառատոնը նաև հնարավորություն է տալիս հանդիսացալը այո անպայման անպայման ժամանակակարություն բարամ մեզ հյուրընկալելու համար ես ռադիոլուսողին հիշեցնեմ որ ծրուցակիցս ռեժիսոր, խորեոգրաֆ, պերֆ միջազգային թատերական փառատոնի հիմնադիր եւ գեղարվեստական ղեկավար բարամ Զարյանն է հաղորդումը վարեց Նազելի Օհանյանը դուք իսկ դուք կարող եք ինձ հաղորդումներին հետևել նաև հանրային ռադիոյի կայք edge.armradio.com հասցեում կամ facebook